Եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է։ Իմ զրուցակիցն է արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Այսօրվա մեր զրույցի թեման է հոգևոր մտածելակերպ։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Տեր Հայր, այսօր հաճախ կարելի է լսել այսպիսի արտահայտություններ. հոգևոր մտածելակերպ, հոգևոր մարդ և աշխարհիկ մտածելակերպ, աշխարհիկ մարդ։ Այսինքն ինչ ասել է աշխարհիկ մտածելակերպ, ինչ է աշխարհիկ մտածելակերպը և ինչ է հոգևոր մտածելակերպը։ Դրանց միջև անշուշտ կա հսկայական տարբերություն։ Նախ մենք փորձենք հստակեցնել, թե ինչ ենք հասկանում հոգի ասելով և ինչ ենք հասկանում աշխարհ ասելով։ Համաձայն քրիստոնեական մարդաբանության, մարդը Աստծո կողմից արարված է հոգով և մարմնով միաժամանակ, այսինքն մարդը միաժամանակ հոգևոր էակ է, ունի աննյութական հոգի և մարմնավոր էակ է, ունի նյութական մարմին։ Իր առաջադիր վիճակում, իր նախաստեղծ վիճակում մարդը լիովին առաջնորդվել է իշխանական հոգու տիրական կամեցումներով, այսինքն մարմինը ծառայական է հոգին իշխանական։ Եվ ճիշտ մարդաբանական կառույցում մարդու բոլոր գործերը կառավարվում են իշխանական հոգու կողմից, այսինքն ըստ հոգու ապրելը, հոգևոր օրենքներով առաջնորդվելը, սա ճիշտ մարդաբանական կերպն է, մարդկային կերպն է, որով մարդը պետք է ապրի այս աշխարհում։ Մեղքի անկման հետևանքով խախտվել է մարդկային կյանքի հիմնական օրենքը, այսինքն ծառայական մարմինը սկսել է իշխել իշխանական հոգու վրա։ Եվ այնքան է սկսել իշխել և բռնադատել այդ իշխանական հոգին, որ գրեթե չես հասկանում արդեն մարդը հոգի է, թե մարմին։ Իսկ աշխարհ ասելով, մենք նկատի չունենք Աստծո կողմից արարված բարի ստեղծագործությունը, որտեղ Աստված որևէ չար բան չի արարել, բայց մենք տեսնում ենք, որ նոր կտակարանում աշխարհ բառը և հայրաբանական լեզվում շատ նեգատիվ իմաստով է գործածվում։ Ուրեմն աշխարհը այստեղ ինչ-որ ձևով կապված է մեղքի հետ, ինչ-որ ձևով կապված է ապականության հետ, ինչ-որ ձևով կապված է այն նենգափոխումների հետ, որ կրեց աշխարհը մեղքի անկումից հետո։ Իսկ ինչ է ասում Աստվածաշունչը այդ աշխարհ եզրի մասին։ Օրինակ Տերը ասում է, գալիս է այս աշխարհի իշխանը և իմ մեջ ոչինչ չունի, կամ ես հաղթեցի աշխարհին, կամ իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ ոչ այնպես, ինչպես այս աշխարհն է տալիս, և այլն։ Այսինքն աշխարհն էլ ինչ-որ բաներ է տալիս մարդուն, պարզվում է, խաղաղություններ կամ այլ տիպի բաներ, որոնք կարող են ճշմարիտ հոգևորի խապկանքներ լինել, իմիտացիաներ լինել։ Եվ եկեղեցու հայրերը ուսուցանում են, որ աշխարհ ասելով մենք նկատի ունենք կրքերի ոլորտը, այսինքն այն կապվածությունները կամ հիվանդագին կարճացությունները այս աշխարհի հետ, որոնցով որ մարդկային հոգին լիովին ստրկանում է մարմնավոր ցանկությունների տակ։ Ուրեմն աշխարհը դա կրքերի ոլորտն է։ Եթե մենք կրքերի մասին ուզում ենք առանցին խոսել, ապա դրանք անվանում ենք իրենց անուններով, եթե ընդհանրապես ուզում ենք խոսել, անվանում ենք աշխարհ եզրով։ Ուրեմն աշխարհ բառը այստեղ հավաքական մի անուն է, որը իր մեջ բովանդակում է մարդկային բոլոր կրքերը։ Թերևս հենց այդ նկատի ունի Պողոս առաքյալը, որ ասում է՝ «Մի սիրեք աշխարհը և ոչ էլ ինչ որ նրա մեջ է»։ Աշխարհասիրությունը արդեն այստեղ դառնում է աստվածասիրության ճիշտ հակառակ եզրը։ Այսինքն մարդը իր բնույթով պետք է լինի աստվածասեր, պիտի սիրի իր Տեր Աստծուն, բայց եթե ինքը թողնում է Աստծուն և սիրում է ճիշտ հակառակ բաները, այսինքն կապվում է այն բոլոր կրքերին, որոնք տանում են իրեն դեպի մեղանչում, դեպի մեղք, և նամանավանդ այդ կրքերը որոշակի ձևով ներազդվում են նաև չարի կողմից, որտեղ ասում է այս աշխարհի իշխանը, դա նշանակում է, եթե մենք այդ կրքերի դեռևս ոլորտում ենք գտնվում, ուրեմն մենք գտնվում ենք չարի իշխանության ոլորտում, ուրեմն և հետևաբար հեռանում ենք Աստծուց։ Իսկ ինչ բնորոշ առանձնահատկություններ, ինչ բնորոշ տարբերություններ ունի աշխարհիկ մտածելակերպը հոգևոր մտածելակերպից։ Աշխարհիկ մտածելակերպը դա նշանակում է, որ մենք ապրում ենք այս աշխարհի օրինաչափություններով։ Նորից ասելով, այս աշխարհ միայն մենք նկատի չունենք ֆիզիկական աշխարհը, այսինքն մենք ապրում ենք ըստ մեր կրքերի և ըստ մեր ցանկությունների։ Որևէ վեհ բան չենք փորձում կատարել, չենք փորձում դուրս գալ այդ ոլորտից և ճանաչել հոգևորը։
ընթանալ դեպի հոգևորը։ Եվ քանի դեռ այդտեղ ենք, մենք չենք կարող հոգևոր գիտակցություն ունենալ։ Ընդհակառակը կտրվել այս աշխարից, դա նշանակում է հետևողական պայքար այն բոլոր հիվանդագին կարճացությունների դեմ, որոնցով որ մենք կապված ենք այս աշխարի հետ, եւ վերջո մեռնել այս աշխարի համար, դա չի նշանակում ֆիզիկապես մեռնել կամ հեռանալ այս աշխարից, դա չի նշանակում ֆիզիկապես հեռանալ, դա նշանակում է ուրեմն դադարեցնել կամ խզել այդ բոլոր կրքերը, որոնցով որ մենք կապված ենք այդ աշխարի հետ։ Այլ կերպ ասած, աշխարհ հասկացողությունը ինքը ոչ այդքան ֆիզիկական հասկացողություն է, որքան ինքը հոգևոր եզր է, որը բնորոշում է այդ աշխարի արտապատկերը մեր մեջ, այդ աշխարի ներկայությունը մեր մեջ, այդ աշխարի կենթանությունը մեր մեջ։ Հենց որ դադարում է այդ կենթանությունը, այդ ժամանակ աշխարը մեռնում է մեզ համար, եւ մենք սկսում ենք ապրել արդեն հոգե ըստ հոգևոր բաղձանքների, ըստ հոգևոր նպատակների եւ այլն։ Իսկ ինչպես կարող է առհասարակ խզվել այդ կապը մեր եւ աշխարի մեջ։ Չէ՞ որ ի վերջո ապրում ենք այս աշխարում եւ ասենք ենթարկվում ենք այս աշխարի օրենքներին։ Բնական է, որ մենք միշտ էլ աշխարում ապրելով ունենալու ենք զանազան կապեր աշխարի հետ։ Մենք ունենալու ենք զանազան ֆիզիկական գործունեություններ այս աշխարում, որտեղ մենք ունենք մարմին, մենք ունենք ֆիզիկական մարմին, եւ դրանից մենք չենք կարող խուսափել եւ պետք էլ չի խուսափել։ Ընդհանրապես պետք է ճիշտ կառավարման կերպը գտնել այդ մարմնի։ Այսինքն մարմինը պետք է կառավարվի իշխանական հոգու կողմից, ոչ թե հոգին պետք է կառավարվի մարմնի կողմից։ Իսկ դա կարող է լինել միայն այն դեպքում, երբ որ հոգին իր տեղում է գտնվում, հոգին կենթանանում է հոգևոր գործերով մարդու մեջ։ Տեսեք, նախաստեղծ վիճակում մարդը նույնպես ուներ կրքեր։ Այս մասին շատ գեղեցիկ կերպով խոսում է Սուրբ Հովհանես Օձնեցին իր ընդդեմ երևութականաշճառում։ Օրինակ, մարդը ուներ սովի գիրք, այսինքն սովածության, կամ նույնիսկ ուներ տրտմություն, տրտմության գիրք ուներ, որովհետև ասում է, որ նա մենակ էր, այսինքն որոշակի ձևով տրտմեց, երբ որ տեսավ, որ ինքը մենակ է, եւ Աստված նրա կողից ստեղծեց կնոջը, որպեսզի նա մենակ չլինի, այլ ունենա իր նման մեկը, որի նկատմամբ արտահայտի իր սերը։ Բայց Ադամը որոշակի տրտմություն ապրեց, բայց դա մեղանչական տրտմություն չէր, մեղքով չէր լցված այդ տրտմությունը։ Մեղքի անկումից հետո մարդու նախ բոլոր բնական կրքերը, բոլոր այդ բնական կրքերի ոլորտը առևանգվեց չարի կողմից, հայտնվեց չարի իշխանության տակ։ Բացի դրանից առաջացան այսպես կոչված անբնական կամ մեղանչական կրքեր մարդու մեջ։ Եվ երբ որ մենք ասում ենք, որ Տերը ճշմարտապես դարձավ մարդ, հատկապես անապականության վարդապետության մեջ, երբ որ մենք խոսում ենք Տիրոջ մարտհեղության մասին, ասում ենք, որ Տերը գրեց բոլոր անմեղ կրքերը, այսինքն ճշմարիտ, բուն մարդկային կրքերը գրեց առանց մեղքի, եւ դրանց միջով անցավ որպես հզոր եւ ազատարար, ազատագրելով մեզ դրանցում դրված մեղքի թթխմորից։ Այսինքն ինչ էր տեղի ունեցել այն ամենը, ինչ որ տրված էր մարդուն արարչությամբ իր բնական գործունեությունը շարունակելու համար, քունը, սովը, հոգնությունը, ամեն բան, ինչ որ մարդկային բնությունը կրում է, այսինքն ինչի որ գիրընթունակ է, չարը սողոսկել էր դրա մեջ եւ ուտելու մեջ դրել էր որկրամոլություն, քնի մեջ դրել էր ծուլություն եւ այլն, այսինքն ամեն ինչ հայտնվել էր չարի իշխանության տակ։ Տերը դրանց միջով անցնում է ոչ թե ըստ բնության բռնադատվածության, ինչպես մենք, այլ Տիրոջ յուրաքանչյուր տնօրինական գործ ըստ էության ազատագրման ակտ է։ Եկեղեցու հայրերը ասում են, Տերը դրանց միջով անցնում էր որպես հզոր եւ ազատարար։ Այսինքն երբ որ Տերը ննջում էր, ննջում էր ոչ թե ըստ բնության բռնադատվածության, որովհետեւ ինքը կարող էր նաեւ չննջել, որովհետեւ Աստված էր եւ մարդ, այլ Տերը ննջում էր որպեսի ազատագրի մեզ այդ քնի մեջ դրած ծուլության ախտից։ Եթե Տերը ուտում էր, ոչ թե ուտում էր ըստ բնության բռնադատվածության, ինչպես պարզ մարդիկ, այլ ուտում էր որպեսի ազատագրի մեզ որկրամոլության ախտից։ Այսինքն երբ որ Տերը անցավ մարդկային բոլոր բնական, անմեղ կամ անանգոստնելի կամ անպարսավելի կրքերի միջով, ազատագրեց մեզ եւ տվեց հնարավորություն այդ մարդկային բնական կրքերը ճիշտ գործադրելու մեր փրկության համար։ Այսինքն Քրիստոսով մենք ստացել ենք հնարավորությունը
Փրկության հնարավորությունը եւ Քրիստոսով մենք կարող ենք հասնել մեր մարդկային ճիշտ կերպին, որտեղ ի վերջո նաեւ նրանով մենք տեսանք, թե ով ենք մենք։ Առանց Քրիստոսի հնարավոր չէր պատկերացնել, թե ով է մարդը առհասարակ։ Քանի դեռ այդ երկնային մարդը չէր եկել, մենք չէինք կարող հասկանալ, որ մենք ունենք իսկապես երկնային նպատակ, աստվածային նպատակ, մենք դեպի հավիտենականություն գնացող արարածներ ենք, եւ որն է մեր կյանքի նպատակը։ Եվ հենց Հիսուս Քրիստոսով է, որ մեզ համար բացվեց հոգևոր կյանքի ողջ խորհուրդը։ Ի վերջո հոգևորը դարձավ մեր սեփականը։ Մինչ այդ հնում հոգևորը տրվում էր հատուկ ներգործություններով, շատ հատուկ մարդկանց էր տրվում, աստվածային խիստ որոշակի ներգործություններով։ Բայց կարծեք, թե գալիս եւ գնում էր, դա չէր դառնում մարդու սեփականությունը։ Մարդը կորցրել էր հոգևորի հետ գոյաբանական կապը։ Քրիստոսով մեզ համար բացվեց հոգևորի ողջ խորությունը, հոգևորը դարձավ մեր սեփականությունը, որտեղ Աստված մարդացավ։ Երկինքը ամփոփվեց երկրի վրա։ Մենք հասկացանք երկնայինի խորհուրդը, մենք հասկացանք հավիտենականի խորհուրդը։ Առանց Քրիստոսի շատ դժվար կլիներ, անհնարին կլիներ այդ ամենը հասկանալ։ Եվ Քրիստոսով արդեն տրվեց մեզ իրական եւ ճշմարիտ ճանապարհ՝ հաղթահարելու այդ երկնային անսահմանությունը։ Եթե ճանապարհը արդեն բացված է, ուրեմն ինչպես դա մենք գործադրենք մեր իրական գործնական կյանքում։ Այսինքն, եթե մարդու գործերը բխում են նրա մտածելակերպից, ինչպես մենք ճիշտ մտածենք, ինչպես հոգևոր կերպով մտածենք, որպեսզի դա նաև արտահայտվի մեր գործերով, օրինակ կարողանանք հոգևոր մտածելակերպից բխած որոշումներ կայացնել եւ իրագործել։ Տերը իր բազմաթիվ ուսուցումներում ավետարանի մեջ նկարագրում է, թե ինչպիսին պետք է լինի հոգևոր մարդը, ինչ ձգտումներ պետք է ունենա եւ ինչ պետք է անի։ Տարբեր տեղերում Տերը տարբեր մարդկանց տարբեր տիպի բաներ է ասում, բայց ըստ էության այդ բոլորը միավորվում են մեկ միասնական նպատակի մեջ, որ մարդը պետք է թոթափվի այս աշխարից, պետք է հեռանա այս աշխարից։ Նորից հեռացում ասելով, մենք չենք հասկանում սոսկ ֆիզիկական հեռացումը, որտեղ ֆիզիկապես դու կարող ես աշխարից հեռանալ, գնալ անգամ անապատ, բայց քո ամբողջ մտքերով եւ ցանկություններով կապված լինես աշխարի հետ։ Անապատում լինելով դու կարող ես ավելի աշխարհիկ լինել։ Ուրեմն հեռացում ասելով, մենք նախ եւ առաջ հասկանում ենք խզումը, հետևողական խզումը այն բոլոր հիվանդագին կապերի, որ մենք ունենք այս աշխարհի հետ։ Խզումը բոլոր հիվանդագին բաղձանքների, որ արմատացած են մարդկային հոգում։ Տեր ասում է՝ «Վերցրու քո խաչը, արի իմ հետևից»։ Ինչ է նշանակում։ Պողոս Առաքյալը հստակորեն ասում է, որ Քավլիցի ինձ պարծենալ այլ բանով, այլ միայն Տիրոջ խաչը, որով աշխարը խաչված է ինձ համար, եւ ես աշխարի։ Ուրեմն խաչով աշխարը, ասում է Առաքյալը, մեռած է ինձ համար, եւ ես մեռած եմ այդ աշխարի նկատմամբ։ Բայց որպեսզի մենք հասնենք այդ մեռելության, այդ անկենդանությանը հասնենք այս աշխարի նկատմամբ, դրա համար մեզանից պահանջվում են բազում ճիքեր, բազում։ Ըստ էության մենք տեսնում ենք, որ ավետարանը մեր առջև պարզ խնդիրներ չի դնում։ Չի ասում, որ մենք շատ պարզ ինչ-որ մարդկային քայլերով հասնելու ենք երկնքի արքայությանը։ Երկնքի արքայությունը այդքան էժան բան չէ։ Կյանքում որևէ դիրքի հասնելու համար մարդը ինչ զոհողությունների է գնում։ Այնպես որ հոգու փրկությանը հասնելու համար մեզանից իսկապես պահանջում են բազում ճիքեր, հետևողական պայքար այն ամենի դեմ, որով որ մենք կապանքված ենք այս աշխարին։ Մարդը պետք է ապրի ճշմարիտ ներքին դարձ, շրջադարձ պետք է ապրի առաստված։ Պետք է փոխի իր մտածելակերպը, պետք է փոխի իր ցանկությունները, պետք է աշխատի իր կամքի վրա, որպեսզի իր կամքը կատարի միայն աստվածահաճո գործեր։ Մարդը պետք է ապաշխարի, պետք է ցավը զգա իր սխալ ապրած կյանքի համար։ Ապաշխարության մեջ մարդը անշուշտ կզգա արդեն հոգևորի բույրը։ Ապաշխարության մեջ ինքը մարդը արդեն կհասկանա, թե ինչ է ինքը կորցրել, որտեղ եթե նպատակի մասին ինքը պատկերացում չունենա, ինքը չի կարող ճշմարտապես ապաշխարել։ Եվ Աստված, տեսնելով մեր ճիքը, մեր ջանքը, բազմապատկելու է իր շնորները մեր վրա, օգնելու եւ աջակցելու է մեզ, որպեսզի մենք տեսնենք հոգևոր ոլորտը, ունենանք ճշմարիտ հոգևոր ապրումներ։ Բավական է, որ մարդը մի փոքր
դու ինձ ինչ հոգևոր ապրում ունենա, այլևս ինքը չի կարող կտրվել հոգևորից, որովհետև դրանք անհամեմատելի են աշխարհիկ ապրումների հետ։ Տեսեք, Տեր ասում է, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ այնպես, ինչպես այս աշխարհն է տալիս։ Եթե որևէ մեկը վարկյան անգամ ճաշակում է այդ երկնային, այդ աննկարագրելի խաղաղությունը իր հոգում, ինքը այլևս չի կարող դա շփոթել այս աշխարհի ոչ մի կոմֆորտի, ոչ մի հանգստավետության, ոչ մի թվացյալ խաղաղության հետ չի կարող շփոթել, որովհետև դա բարձրագույն և երկնային վիճակ է։ Երբ որ մեկը ճաշակում է աստվածային սերը, հասկանում է, որ այն բոլոր սերերը, որ կան այս աշխարհում, չեն կարող համեմատվել դրա հետ։ Եվ այլն, այսինքն հոգևոր ապրումները բարձրագույն դրանք ապրումներ են, վեհագույն ապրումներ են, և մարդը պետք է ձգտի դրանց, և մի փոքր ճաշակելով այդ քաղցրությունը այլևս մարդը չի կարող կտրվել դրանցից։ Դրա համար է, որ եկեղեցու հայրերը այդպես թողնում էին ամեն բան, ինչ որ ունեին այս աշխարհում, և հեռանում էին անապատ։ Ինչի համար էին հեռանում, որովհետև արդեն նրանք նախաճաշակել էին այդ հոգևորի բերկրանքը, արդեն դրա մեջ էին, և իրենք հասկանում էին, որ ավելի բարձր բան կյանքում չկա։ Իհարկե, այս ճանապարհը ոչ բոլորին է տրված։ Եթե այդպես լիներ, Տեր ուղղակի կոչ կաներ, որ բոլորը հեռանան անապատ, այլ միայն նրանց, ովքեր կոչված են, բայց աշխարհում էլ իրագործելի է։ Եվ ըստ էության մենք տեսնում ենք, որ Տերունական ամբողջ քարոզությունը աշխարհում ուղված մարդկանց համար է, որպեսզի այս կյանքում մենք կարողանանք գործի դնել այդ հոգևոր սկզբունքները։ Այսինքն, որպեսզի մենք հասկանանք, թե կյանքի խիստ որոշակի իրավիճակներում ինչպես պետք է մենք կողմնորոշվենք, վերցնենք ամենատարական բաները։ Եթե առիթ է մեկի մասին խոսելու, ապա ոչ թե վատաբանենք, այլ փորձենք բարին ասել այդ մարդու նկատմամբ, այսա կլինի հոգևոր ընտրություն։ Բայց եթե մենք սկսենք չարախոսել և բամբասել, մենք ընտրեցինք աշխարհը։ Եթե առիթ է եղել որևէ մեկին բարի գործ անելու, ողորմություն տալու, անմիջապես դա անենք և ոչ թե հետոյի վրա գցենք կամ ընդհանրապես արհամարենք, այդ դեպքում մենք ըստ աշխարհի կգործենք։ Բայց եթե մենք բարի կգործենք այդ մարդու նկատմամբ, մենք երկնքի արքայությունում ենք մեզ համար գանձեր դիզում։ Եվ ով գիտի, մեր օրերը միգուցե հաջորդ անգամ տրված չլինի մեզ այդ հնարավորությունը։ Ուրեմն յուրաքանչյուր պահ մարդը պետք է գիտակցի, որ այս վարկյանը, այս պահը շատ կարևոր է իմ փրկության համար։ Եվ այս պահին ես ունեմ ընտրություն գործելու հոգևորը կամ գործելու ըստ այս աշխարհի օրենքների։ Դեր դժվար է այդ ընտրությունը կատարելը, շատ դժվար։ Մարդը տարիներ շարունակ ապրել է աշխարհում, ձևավորվել է արդեն նրա մոտ որոշակի մտածելակերպ, և հանկարծ ահա այսպիսի խնդրի առջև է կանգնում, փոխելու սեփական մտածելակերպը, կոտրելու այն ամենը, ինչ ձևավորվել է տարիների ընթացքում իր մեջ։ Նորից մենք դյուրին խնդիրների մասին չենք խոսում, մենք խոսում ենք ըստ էության հիվանդ վիճակի մասին, որտեվ մարդկային բնությունը և մարդկային հասարակությունը խորապես հիվանդ է, հոգեկան տեսանկյունից, հոգևոր տեսանկյունից հիվանդ է։ Մենք խոսում ենք ուրեմն հիվանդ իրավիճակի մասին, բայց եկել է ճշմարիտ բժիշկը և տվել է մեզ ճշմարիտ բժշկությունը, տվել է այդ բժշկության դեղը, տվել է այդ բժշկության ճանապարհը։ Ուրեմն մենք, եթե հասկանում ենք, գիտակցում ենք, որ մենք հիվանդ ենք, և տեսնում ենք, որ կա այդ հստակորեն գոյություն ունի այդ բժշկությունը, պետք է գնանք դեպի դա։ Այլապես մենք միշտ կլինենք այդ հիվանդ վիճակում, և հիվանդություններ կան, որոնք շատ են խորացել մարդու մեջ, և դրանց բժշկությունը մեկ օրվա ընթացքում տեղի չի ունենում, այլ պահանջվում են տևական գործողություններ, որպեսզի մարդը դուրս գա այդ վիճակից։ Պահանջվում են ումից, մարդուց, թե նրանից, ով որ պետք է օգնի նրան։ Օգնողը հազարապատիկ անգամ ավելի շատ է օգնում մարդուն, եթե մարդը մեկ ճիք է անում, մեկ քայլ է անում առ Աստված, Աստված հազար քայլ է գալիս դեպի մարդը, բայց անպայման մարդուց պետք է կատարվեն այդ քայլերը, առանց դրա հնարավոր չի։ Փրկությունը ինքը արհեստական մի բան չի, որ բերենք և հագցնենք մարդու վրա, տանք մարդուն։ Մարդը ինքը պետք է ձեռք բերի, ավելին, մարդը դրա համար պետք է զոհողություններ կատարի։ Տեսեք երկնքի արքայության այդ առակում, որ Տերը պատմեց ավետարանում,
Շատ հետաքրքրական է, թե ինչ զոհողություն պետք է անի մարդը։ Ասում են, որ մի մեծահարուստ եկավ շուկա և այնտեղ տեսավ շատ թանկարժեք մի քար և ուզեցավ ամեն գնով այդ քարը ձեռք բերել։ Բայց երբ հարց ու փորձ արեց գնի վերաբերյալ, պարզվեց, որ ինքը ինչ ունի չունի, պետք է ծախի, որպեսզի այդ քարը ձեռք բերի։ Եվ ասում են, այնքան սիրեց այդ քարը, որ գնաց վաճառեց ամեն բան և եկավ ու գնեց այդ թանկարժեք քարը։ Այդ թանկարժեք քարը տվյալ դեպքում երկնքի արքայությունն է, մեր հոգու փրկությունը։ Ուրեմն մարդուց նաև պահանջվում են էական զոհողություններ, բայց ոչ անհնարին զոհողություններ։ Այնինչ թվում է մեզ համար անհնարին է մարդկայինորեն, դա հնարավոր է Աստծո համար, Աստծո զորությամբ դա հնարավոր է, չէ՞ որ մենք մշտապես մեր կողքին ունենք մեր օգնականը, Աստված է մեր օգնականը, նրա կողմից ուղարկված պահապան հրեշտակն է մեզ օգնում և զորացնում մեզ հոգևոր գործեր կատարելիս, այսինքն մենք մենակ և լքված չենք հոգևոր պատերազմի մեջ։ Այդ դեպքում ինչու է Պողոս Առաքյալը ասում, թե շնչավոր մարդը չի կարող ընդունել Աստծո հոգու բաները։ Շնչավոր մարդ ասելով, Պողոս Առաքյալը նկատի ունի, որ մարդը գտնվում է աշխարհիկ ոլորտում։ Շատ հետաքրքրական է այս արտահայտությունը, շնչավոր արտահայտությունը, որովհետև գոյություն ունի հոգի շունչ մարմին եռակարգությունը։ Ընդհանրապես մենք գիտենք, որ կա ավելի կլասիկ մարդաբանական կառույց՝ հոգի և մարմին, այսինքն այս երկկարգությունը, բայց շատ հաճախ հայրերը նպատակահարմար են գտել հոգու մեջ նույնպես զանազանություն մտցնել, այսինքն հոգու մեջ տեսնել երկու ոլորտ, դա անվանելով հոգի և շունչ կամ բանական հոգի և անբան հոգի և այլն, այսպիսի դասակարգումներ են մտցել, երբեմն հոգու մեջ նաև կան եռակարգություններ, օրինակ բանական, ցասմնական, ցանկական և այլն, բայց մենք դիտարկենք այս եռակարգությունը, հոգի շունչ մարմին, հոգին այստեղ հոգու աստվածամերձ մասն, իսկ հոգու մարմնամերձ մասը, մարմնահակ մասը շունչն է, այսինքն հոգու այն մասը, որը աղերսված է մարմնին, և շնչավոր մարդ ասելով, Պողոս Առաքյալ նկատի ունի մարմնահակ մարդ, այսինքն դեպի մարմինը, դեպի աշխարհիկը հակված մարդ, բայց շնչավոր ոլորտը մի փոքր ավելի լայն ոլորտ է, շնչավոր օրինակ կարող է հոգևորի սխալ իմիտացիա լինել, կեղծ հոգևոր կարող է լինել, օրինակ արվեստի մեջ կարող են լինել շատ շնչավոր բաներ, շատ շնչավոր, որոնք թվում են, թե հոգևոր են, բայց դրանք այդքան էլ հոգևոր չեն, դրանք նուրբ ներքին կրքեր են, որոնցով որ մարդը կապված է այս աշխարհի հետ։ Իհարկե արվեստի մեջ կան նաև հոգևոր բարձր դրսևորումներ, բայց պետք է զգուշ լինել, որպեսզի ամեն բան մենք հոգևոր չանվանենք։ Տեսեք, հոգևոր գիտակցությունը ինչքան է օգնում մեզ, որ նույնիսկ կարողանանք տարբերակել այս կամ այն բանի մեջ, թե որն է հոգևորը և որը հոգևորը չէ, կամ հոգևորի, այսպես ասած, կեղծ պատճենն է։ Պաստորեն, հնարավոր է, որ մարդը, նույն մարդը ունենա շնչավոր մտածելակերպ, այսինքն մարմնահակ մտածելակերպ, և ապա փոխվի, վերափոխվի և ձեռք բերի հոգևոր մտածելակերպ, ավելի բարձրակարգ։ Անշուշտ հնարավոր է, հենց քրիստոնեությունը դրան է կոչված, քրիստոնեությունը կոչված է վերափոխելու մարդուն։ Դուք ասում էիք, թե ինչպես կարող է մարդը, որ այսքան երկար տարիներ մեղքի մեջ է մնացել և այլն, ելնի և գնահոգևորի հետևից և այլն, եթե դա հնարավոր չլներ, ապա ինչու համար է հենց քրիստոնեությունը։ Քրիստոնեությունը մարդու վերափոխման ճանապարհն է, մարդու ներքին հեղաշրջման ճանապարհն է, դա հզորագույն ճանապարհ է, որով հազարավոր տարիներ մարդիկ քայլում են, և այսօր էլ հնարավոր է մեր կյանքում իրագործել այդ քրիստոնեական իդեալները։ Շնորհակալություն Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը հոգևոր մտածելակերպի մասին։ Իմ զրուցակիցներ արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Հիշեցնում եմ, որ ձեր նկատառումներն ու առաջարկությունները կարող եք ուղղել 54 88 70 հեռախոսահամարով կամ հետևյալ էլեկտրոնային հասցեով ara@vem.am։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։